վերջույն թանկագիններս, ինչպես եք, հուսով եմ լավ եք։ Քանի որ մոտենում են տոնական օրերը, բոլորս Երուսաղեմի մեջ ենք, պատրաստվում ենք ամանորին, այսօր ցանկանում եմ պատրաստել եւ ձեզ հետ կիսվել նրբաբլիթի, այսինքն բլինչիկի նոր բաղադրատոմսով։ Մի լավ բաղադրատոմսով, որը կարծում եմ քչերը գիտեն, եւ ցանկանում եմ ձեզ հետ կիսվել։ Ինչ է մեզ հարկավոր դրա համար։ Մեզ հարկավոր է ձու, բուսայուղ, ջուր, կաթ, ալյուր, խմորիչ, շաքարավազ եւ աղ։ Դե ինձ սիրելիներս, անցնենք գործի եւ սկսենք պատրաստել։ Վերցնում ենք երկու ձու եւ կոտրում ենք։ Երկու ձվին ավելացնում ենք 1 թեյիկ թալ աղ, 3 թեյիկ թալ շաքարավազ եւ 4-ից 5 գրամ խմորիչ։ Մեր այս զանգվածը հարկավոր է հարել։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 400 գրամ ալյուր։ Հարկավոր է լավ խառնել, որպեսզի հետո գնդեր չառաջանան։ Մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք 300 գրամ ջուր։ Քիչ-քիչ ենք ավելացնում, որպեսզի քիչ-քիչ կավելացնենք, խառնենք, որպեսզի գնդեր չառաջանան։ Լցնելուց մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 700 գրամ կաթ։ 700 գրամ կաթը քիչ-քիչ կրկին ավելացնում ենք եւ հարում ենք։ Մի փոքր հարելուց հետո տեսեք, որքան ոչ մի գունդ չի առաջացել, շատ լավ է ստացվել։ Այժմ մեզ հարկավոր չէ հարիչը։ Այժմ մնացած մեր կաթը, որ չենք հարել, կավելացնենք։ Եվ ուղակի գդալի օկնությամբ կխառնենք։ Ավելացնենք նաև 4 ճաշիկ թալ բուսական յուղ։ Ահա, մեր խմորը արդեն պատրաստ է, ինչ ենք անում։ Քանի որ մեր խմորը խմորիչով է, մենք պետք է թողնենք կես ժամից 40 րոպե, որպեսզի մեր խմորը պատրաստ լինի, այնուհետև պատրաստենք մեր շերտերը։ Կծածկենք սննդային թաղանթով եւ կթողնենք կես ժամից 40 րոպե, որպեսզի մեր խմորը պատրաստ լինի։ Կթողնենք մեր խմորը գգա, այդ ընթացքում կպատրաստենք միջուկը։ Դե ինձ սիրելիներս, ասնենք միջուկը պատրաստելուն։ Քանի որ ամանորա մենք հայերս սովոր ենք շատ պատրաստելուն, ամեն ինչը ճոխ լինի, շատ լինի, մենք էլ նույնպես այդպես ենք պատրաստում։ Վերցրել ենք տավարի յուղոտ աղացած միս, գլուխսող, պղպեղներ, աղ, բուսայուղ եւ իհարկե կանաչի։ Անցնենք պատրաստելու։ Սիրելիներս, 1 բաժին բլինչիկի լիստերին, նրբաբլիթներին գնում եմ 1 կիլոգրամ աղացած միս։ 1 կիլոգրամ աղացած միս, 3 գլուխ սող։ Այդպես պատրաստում ենք 1 բաժինը պատրաստելու համար։ Քանի որ շատ ենք պատրաստելու մենք այսօր, վերցրել ենք շատ միս, շատ սոս, շատ կանաչի, շատ համեմունքներ։ Անցնենք գործի եւ պատրաստենք։ Ահա սիրելիներս, ես սոխը արդեն աղացի, կլցնենք ամանի մեջ, կլցնենք մի փոքր բուսայուղ, քանի որ միսը շատ յուղոտ է, ես բուսայուղը քիչ կավելացնեմ։ Բուսայուղով կտապակեմ մեր սոխը։ Ահա սիրելիները, սոխը արդեն գազօջախին է տապակվեց,
3 գլուխ սոխը տապակում ենք եւ ավելացնում ենք 1 կիլոգրամ միս։ Թողնենք միսը որպեսի շոգե խաշվի, այնուհետև մի փոքր էլ տապակվի, նոր վերջում կհամեմենք։ Ահա սիրելիներս, արդեն շոգե խաշվեց մեր միսը։ Թիակի օգնությամբ մի փոքր խառնում ենք։ Բույրը տարածվել է ողջ խոհանոցում։ Այսպիսի բան կա, չէ՞, ասում են, երբ լինչիկի հոտը գալիս է, նշանակում է ամանորը մոտենում է։ Այնպես որ ամանորը մոտենում է։ Պատրաստվում ենք։ Թողնենք մի փոքր էլ կտապակվի, այնուհետև կավելացնենք մեր համեմունքները։ Ջրային մասը արդեն քաշվել է, հարկավոր է համեմել մեր միսը։ Այսքան մսին ավելացնում ենք թեյ քթալու կես աղ։ Կարող եք համեմել ըստ ճաշակ, ինչպես դուք եք նախընտրում։ Կավելացնենք կարմիր և սև պղպեղ, էլի ըստ ճաշակի։ Սիրելիներս, համեմում ենք ըստ ճաշակի և ավելացնում ենք թարմ համեմ, ես կավելացնեմ թարմ համեմ, կարող եք ավելացնել նաև չոր կանաչի, եթե նախընտրում եք չորը, ինչպես ցանկանում եք։ Եվս 2 րոպե և մեր միջուկը պատրաստ է։ Ահա սիրելիներս, արդեն խմորը պատրաստ է, տապակը դրել եմ սալոջախին, տեսեք խմորը արդեն մի փոքր վրան ծածկել էի սրբիչով, որպիսի ինքը արագ ստացվի, արագ գա, քանի որ խմորի չով է։ Այսպիսի խմոր ենք ստացել, հիմա կպատրաստենք, կտեսնենք ինչպիսի շերտեր ենք ստանում։ Ստեմ մի փոքր բուսայուղ ենք սում թավայի տակ, թավան նախորոգ դնում ենք, որպիսի լավ տաքանա, այնուհետև պատրաստում ենք մեր շերտերը։ Ել եմ փոքրիկ շերեր, սա չափ է ինձ համար, լցնում եմ։ Այս բաղադրատոմսի տարբերությունը այն է, որ ստացվում է շատ նուրբ, շատ գեղեցիկ շերտեր, մեր բլինչիկները ստացվում են հոյակապ, այնպես որ սիրելիներս, կարող եք պատրաստել այս տարբերակով։ Ինչ շատ է դուր գալիս այս տարբերակը, շատ լավ է ստացվում։ Ահա, տեսեք որքան ոսկեգույն, որքան շքեղ շերտեր ենք ստանում։ Այսպես կպատրաստենք մեր բոլոր շերտերը և կսկսենք փաթաթել մեր նրբաբլիթները։ Ահա սիրելիներս, մեր շերտերը պատրաստ են, ստացվել են շատ նուրբ և ծակոտ կեն, շատ լավն են ստացվել, տեսեք որքան նուրբ է, որքան լավ, փորձեք այս բաղադրատոմսը, ինչ շատ է դուր գալիս, հուսով եմ ձեզ նույնպես դուր կգա, իսկ այս մյուս տեսակը, սա մեր սովորական դասական տարբերակն է, սա նույնպես տեսեք որքան լավն է, որքան շքեղ տեսք ունի, եթե ցանկանաք կկիսվեմ նաև այս բաղադրատոմսով։ Քանի որ ամանորը շատ ենք պատրաստելու, պատրաստել եմ 2 տարբերակ, եթե կցանկանաք այս տարբերակով նույնպես կկիսվեմ։ Սա էլ մեր պատրաստի միջուկն է, արդեն պատրաստ է, սկսենք փաթաթել մեր բլինչիկները։
անցնենք գործի։ Վերցնում ենք մեր նրբաբլիթը, թարս կողմից, հակառակ կողմից դնում ենք տախտակի վրա, որպեսզի հարմար լինի փաթաթելը։ Թարս կողմից ենք փաթաթում, որովհետև հետո երբ որ մենք կարմրացնենք, մյուս կողմով կարմրացնենք։ Լցնում ենք մեր միջուկը, ամեն մի շերտին լցնում ենք 1 լավ ճաշիկ թալ մեր միջուկից, այնուհետև ծածկում ենք երկու կողմը։ Եվ փաթաթում ենք մեր գլինչիկները։ Ահա սիրելիներս։ Փաթաթում ենք երկար գեղեցիկ համաչափ, որպեսզի հետո սեղանին մատուցելուց գեղեցիկ տեսք ունենա։ Ամբողջը կփաթաթենք, հետո կտապակենք, ցույց կտամ։ Ահա սիրելիներս, փաթաթեցինք, վերջացրեցինք, 1 չափաբաժինն է, մի քանիսն էլ փոքրիկները վրայից արագ-արագ կերան։ Դե ին սիրելիներս, հիմա տապակենք եւ վայելենք։ Տապակ արդեն դրել եմ գազօջախին, մի փոքր հուսայուղ ենք ավելացնում։ Եվ տապակում ենք մեր գլինչիկները։ Սիրելիներս, մեր բլինչիկներ արդեն պատրաստ են, տեսեք որքան գեղեցիկ է ստացվել, որքան շքեղ տեսք ունեն, մատուցում ենք սեղանի։ Դե ինձ սիրելիներս, մաղթում եմ բոլորիդ առողջություն, ուրախ տոներ, պատրաստեք և վայելեք։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ տեսանյութին։